լասոցիացման համաձայնագիր, գիտեք, որ սա դեռևս 2013-ին պիտի ստորագրվեր, բայց նախագահը որոշում կայացրեց, ելնելով այն իրողությունից, որ չի կարելի անվտանգության հարցերը լուծել մեկ համակարգում, այսինքն ՀԱՊԿ-ի, իսկ տնտեսական հարցերը Եվրոմիության, և որոշում կայացվեց միանալ Եվրասիական տնտեսական միությանը։ Հիմա նոր իրողություններ են առաջ եկել, եթե առաջ Եվրոմիությունը հստակ դնում էր հարցադրում, որ կամ պետք է նրանց հետ լինեք կամ մեզ հետ, հիմա կարծես թե այդ կոշտ պահանջը վերացվել է, և մեր հանրապետության ղեկավարությունը փորձում է նոր բանաձև իրողության մեջ բերել, և լիևի բանաձևը։ Բայց ես պիտի ասեմ, որ թե Եվրոմիության հետ, թե Եվրասիական տնտեսական միության մեջ Հայաստանի առևտրատնտեսական հարաբերությունները գրեթե հավասար են։ Մի բան, որ եթե մենք Եվրասիական միություն պատրաստի արտադրանք ենք արտահանում, ասենք պահածոներ, խմիչքներ, սննդամթերք, պատրաստի մեքենաշինական, սարքաշինական ապրանքներ նկատի ունեմ, Եվրամիության հետ մեր հարաբերությունները հիմնականում մետաղական հումքի հետ են առնչվում, և մենք պղանձի խտանյութ ենք արտահանում, և դարձել ենք այսպես Եվրոմիության հումքային կցորդը, և Բուլղարիա և Գերմանիա հիմնականում պղանձի խտանյութ է արտահանվում, և այդ իմաստով մեզ համար մինչև այժմ եղել է շահեկան լինել Եվրասիական տնտեսական միության մեջ, նաև դա պայմանավորված էր նրանով, որ մենք Եվրասիական տնտեսական միության մեջ ունենք բավականաչափ հայրենակիցներ, որոնք աշխատում են, և Հայաստանը զգալի քանակով անձնական անհատական տրանսֆերներ են ուղարկում, և այս տրանսֆերների հաշվին է, որ մենք կարողանում ենք մեր արտաքին առևտրի բացասական հաշվեկշիռը մեղմել։ Ուրախություն, և որպես լավ լուր ասենք, որ մենք արդեն 1.7 միլիարդ դոլարի արտահանման ծավալներ ունենք, և այս տարվա վերջին դա կհասնի կհատի 2 միլիարդ դոլարի սահմանագիծը, որը պիտի բնականաբար համարել դրական ձեռքբերում, և տարեկան մոտ 20-21-22% ավելանում է արտահանման ծավալները։ Սա շնորհիվ նրա է եղել, որ մենք որոշակի ապրանքատեսակներ ներմուծմանը փոխարինող տեղական արտադրություն ենք կազմակերպել, և այդ իմաստով այս ընթացքը եղել է բավարար։ Ասել, որ Եվրոմիության հետ ասոցիացման համաձայնագրին միանալը մեզանում էական տեղաշարժեր կառաջացնի տնտեսության մեջ, ես չէի համարձակվի ասել, որովհետև ոչ մի դրական միտումներ չեմ տեսնում, որ ինչը կարող է ավելի զարգացնել այնտեղ արտահանվող ապրանքների տեսանկյունից։ Թեև պիտի ասեմ, որ Եվրոմիության հիմնական կորիզը այն 28 երկրներից առնվազն մի 7-8-ը, որոնք հիմնական միջուկն են Եվրոմիության, սրանք բնականաբար չեն ցանկանա, որ այն երկրները, որոնց հետ իրենք առևտուր են անում, լինեն արդյունաբերական երկրներ, լինեն զարգացած երկրներ, կցանկանան, որ լինի հումքային կցորդ, և այս հանգամանքը ինձ բնականաբար մտահոգում է նաև տեղական ապրանք արտադրողներին։ Ասել կամ սպասել, որ Եվրոմիությունից մեզ ներդրումներ կգան մեր արդյունաբերության մեջ, ես նույնպես դժվարանում եմ այդ մասին դատողություններ անել, որովհետև մինչև հիմա ստացած մեր վարկերը կամ գրանտները եղել են ենթակառուցվածքների մեջ ներդրումներ, և սրանք եղել են կառուցվածքային բարեփոխումներին ուղված միջոցներ, դրա համար ես մի փոքր մտավախություն ունեմ, բացի դա կա նաև քաղաքական ենթատեքստ, որը ես նույնպես ուզում եմ իմ մտահոգությունը հայտնել, ինձ մտահոգում է, որ Թուրքիան այսօր դեպի Ռուսաստան է գնում, Ռուսաստանը ջերմացնում է իր հարաբերությունները, իսկ մենք գնում ենք դեպի Եվրոպա, և մենք մի այդպիսի իրավիճակում եղել ենք 18-20 թվականների, երբ Թուրքիան էլի գնում էր Ռուսաստան, իսկ մենք Անտանտայի երկրներին էինք կողմնորոշված, և արդյունքում մենք կորուստներ ենք ունեցել, և այս հանգամանքը նույնպես մեր արտաքին գերատեսչությունը, արտգործնախարարությունը պետք է կշռադատեն, հաշվեն, հաշվարկեն, և հանրային լայն քննարկումներ կազմակերպեն, որպեսզի մենք քայլեր չանենք, որի համար հետո ստիպված կլինենք փոշմանել և գնալ, այսպես ասած, ետդարձի ճանապարով։ Հավանականությունը 90% է։ Ինչու 90% որովհետև որոշ մտահոգություններ կան այն ամենայնիվ հռչակագրի հետ կապված,
այս համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագիրը, որ թերևս ավելի մեղմացված տարբերակն է խորը եւ համապարփակ ազատ առևտրի այդ ասոցացման այսպես կոչված համաձայնագրի համեմատությամբ, թերևս որոշ կոնկրետություններից զերծ է նախկին այսպես տարբերակի, բայց այնուամենայնիվ ինքը լայնածավալ ռեֆորմներ ենթադրող, հատկապես ինստիտուցիոնալ ռեֆորմներ, ժողովրդավարության, մարդու իրավունքների, օրենքի գերակայության, ազատ շուկայական տնտեսության եւ այլն բնագավառներում իրականացման դեպքում դա կարող է մեծ օգուտներ բերել մեր երկրին։ Ինչ վերաբերվում է անհրաժեշտությանը, թե ինչ կտա այս համաձայնագիրը, կարծում եմ գաղտնիք չէ, որ Հայաստանը ինտեգրվելով Եվրասիական տնտեսական միության կամ այդ ընդհանուր Եվրասիական շուկային և այդ գործընթացի մեջ լինելով, կարիք ունի դիվերսիֆիկացնել իր արտաքին տնտեսական վեկտորը, և Եվրոպական միությունը մեզ համար եղել է տրադիցիոն, այո, մենք ունենք արտոնությունների GSP Plus համակարգից օգտվելու հնարավորություն, իհարկե դրա մեջ միայն դրական բան տեսնելը ստիս այնքան էլ ճիշտ չէ, որտեվ 9 երկիր է այս պահի դրությամբ օգտվում այդ համակարգից, եթե թվարկենք իրպեսի երկրներ են, ասենք Կապո-Վերդեն, Մոլդովան, Բոլիվիան, Կոստա-Ռիկան եւ այլ եւ այլն, պարզապես չափանիշներ գոյություն ունեն եւ Հայաստանը այդ չափանիշների մեջ է։ Դրանցից մեկը այսպես կոչված 5 հիմնական արտահանվող ապրանքային խմբերի մեջ մեկը պետք է 75%-ից ավելի լինի, հասկանալի է, դա մետաղական հումքն է, եւ այդ պատճառով մենք այդ համակարգի մեջ ենք, եւ այդ համակարգը թույլ է տալիս այո 6000 ապրանքային խմբերի գծով ունենալ արտոնություններ 66% եւ ավելի ձեռքեր մաքսաթուրքերի, ու սա այսպես ասած մասնակիություն է։ Հիմա եթե նայենք, թե ինչու է Հայաստանը մտնում այս համաձայնագիր եւ Եվրոպական միության տարածք, թերևս դա բխում է նաեւ ավելի ճկուն արտաքին քաղաքականություն վարելու անհրաժեշտությունից, նաեւ մանևրելու հնարավորությունից, բայց պետք է ասել, որ այս համաձայնագիրը, եթե կնքվեց, Հայաստանը կդարձնի մի յուրահատուկ կամուրջ Եվրասիական միության եւ Եվրոպական միության այդ երկու խոշոր գեոքաղաքական կազմավորումների միջև, այն իմաստով, որ երկուստեք կարծես թե ուղիներ են փնտրում ընդառաջ գնալու, եւ Եվրոպական միությունը հատկապես առաջատար երկրների համար սանկցիաները, որ կիրառվում է Ռուսաստանի նկատմամբ, դա բումերանգի էֆեկտ է տալիս, ակնհայտ է, դրանից տուժում է Ռուսաստանը, ակնհայտ է, տուժում ենք նաև անուղղակիորեն Եվրասիական բլոկի անդամ երկրները, բայց դրանից տուժում են նաև Եվրոպական համայնքի երկրները, ակնհայտ է, եւ այդ կորուստները արդեն 3 տարվա ընթացքում հասնում են հարյուրավոր միլիարդ եվրոների, եւ բնականաբար այնտեղ միասնական այսպես մոտեցում չկա էլիտաների, քաղաքական որոշում կայացնողների, բիզնեսի, հասարակ մարդկանց, այսպես ասած, այդ հարցում որդեգրված ուղությունից, եւ կայո դժգոհություն, եւ կա որոշակի պահանջներ, եւ բնականաբար այս կարգի զիջումները, իսկ այս համաձայնագիրը ես Եվրոպական համայնքի կողմից համարում եմ որոշակի զիջում, հետ քայլ իր որդեգրած կոշտ դիրքից, այսինքն այն կամ տրամաբանությունը, որ պահանջ էր դրված եւ Հայաստանը բնականաբար ընտրեց Եվրասիական վեկտորը առաջի հերթին ելնելով իր անվտանգության ապահովման հրամայականից, մյուս կողմից Եվրոպական միության այսպես ղեկավար էլիտան հասկանում է, որ դա ելք չէ, նաեւ դասեր է քաղել հավանաբար Ուկրաինայի, Մոլդովայի այս անդամակցության, ինչու՞ չէ նաև Վրաստանի փորձից, ակնհայտ է, ես պարոն Սաֆարյանի ասած ուղղակի լրացնեմ փաստերով, այն, որ Եվրոասոցիացիան համաձայնագիրը ստորագրելուց հետո այն ակնկալիքները, որ Ուկրաինան կարող է արագորեն ինտեգրվել տնտեսական իմաստով եւ քաղել շահաբաժիններ, չի արդարանում, նույնիսկ ագրարային սեկտորի իմաստով։ Այսօր Ուկրաինան թերևս վեր է ածվել կցորդի, ընդ որում կարողանում է օգտվել այսպես ազատ առևտրի ընձեռած հնարավորություններից իր արտանման միայն 10%-ի մասով, 90%-ը իր արտադրանքի իրացնելու համար ստիպված է շուկաներ փնտրել
Աֆրիկայում, ասիական երկրներում, լատինական Ամերիկայում եւ այն դեպքում, երբ որ շուկան եվրասիական իր քթի տակ է, հիմնական շուկան Ռուսաստանը։ Սա մեկ։ Երկրորդը՝ Ուկրաինան, Մոլդովայի մասին չեմ խոսում, Վրաստանի մասին եւս, որտեղ դրանք փոքր երկրներ են, ըստ էության մեծ կշիռ չունեն։ Ուկրաինան այլ, այսպես ասած, պատմություն է։ Ուկրաինան խորհրդային միության պայմաններում, միշեցնեմ, եղել է արդյունաբերական, բարձր տեխնոլոգիական, բավական հզոր տնտեսական համակարգ ունեցող երկիր։ Նրա ավիաարդյունաբերությունը, տիեզերական մեքենաշինությունը, ավտոմեքենաշինությունը, քիմիական արդյունաբերությունը, բարձր տեխնոլոգիական մետալուրգիան ինտեգրված աշխատել են խորհրդային միության տարբեր հանրապետությունների առաջերտին Ռուսաստանի հետ։ Հիմա ինչ է կատարվում ուկրաինական մեքենաշինական ընկերություններում։ Պարզապես հանգած վիճակ է, եւ այն ստանդարտները, որ Եվրոպական միությունը դրել է եւ պահանջում է իր գործընկերներից, այդ թվում նոր ասոցացված անդամներից, բնականաբար չի կարող բավարարել Ուկրաինան, եւ այսօր 100 հազարավոր փաստորեն աշխատողներ անգործ են, որտեղ Ռուսաստանը, այո, ինքը գնաց կոնվերսիայի, գնաց վերակառուցման, այն որ Ուկրաինան հրաժարվեց համագործակցել Ռուսաստանի հետ, կարողացել է վերախմբավորել ռեսուրսները, Եվրասիական միությունը դա քաղաքական պրոյեկտ չէ։ Եկեք դա մեկը միշտ ֆիքսենք, գոնե այս պահին, դա տնտեսական պրոյեկտ է քաղաքական կոնտեքստով։ Եվրոպական միությունը երկարաժամկետ կայացած քաղաքական, ինստիտուցիոնալ, օրենսդրական պարադիգմա ունեցող գեոքաղաքական միավորում է։ Այնտեղ ճիշտ է ասում է, որ դա հավասարների միություն է, իրականում այն հիերարխիա է, կան հզոր երկրներ, Գերմանիա, Ֆրանսիա, Մեծ Բրիտանիան լքեց, ինչու լքեց, դա արդեն այլ պատմություն է, եւ հետեւաբար Թուրքիայի խնդիրը, Թուրքիան, այո, կարելի ասել, վեր էր ածվել սպառնալիքի Եվրոպական միության համար, եւ նա քաղել օգուտներ քաղելու եւ ներթափանցելու, մտնելու եւ այլն բոլոր կարելի ասել փորձերը ըստ էության սպառել էր։ Ինչ վերաբերում է Եվրասիական միություն շարժվելու այս գործընթացին, այո, այս ուղղությամբ եւս մեծ Թուրանի եւ այլն այս գեոքաղաքական պլաններ, ծրագրեր կան, բայց բոլոր դեպքերում սա այս պահին սաղմնային վիճակում գտնվող շարժ է։ Մենք գիտենք, որ նրանք ոխերիմ բարեկամներ են, դարավոր Ռուսաստանը եւ Թուրքիան, պատմությունը մեզ տալիս է այդ օրինակներ։ Նրանք, այո, երբ որ խաղաղ ժամանակներ ավարտում է, պատերազմում են, եւ այդ պրոբլեմներից մեկը Ղրիմի թեման է։ Կա խնդիր, որ ոչ միայն Ղրիմի, իհարկե, Ղարաբաղի խնդիրն է, բնական է, կան այո պրոբլեմներ, որոնք ռիսկեր են ստեղծում մեր տնտեսական, քաղաքական ներողություն, արտաքին քաղաքական օրակարգի համար, այո, սա մտահոգիչ է, ես կիսում եմ պարոն Սաֆարյանի տեսակետը, դրա համար պետք է քաղաքականություն լինի ավելի ճկուն, ավելի ադապտիվ, ավելի օպերատիվ արձագանքի ռիսկերին, եթե պետք են օպերատիվ որոշումներ, բանակցություններ, այդ թվում նաև ինկոգնիտո բանակցություններ, որպեսզի այդ պրոբլեմները չվերածվեն կոնֆլիկտների ու ցնցումների։